Sirelidir. Mer sırdi pastır, koku pastır, teladrandır. Vor aysor, ays pahin kadar et. Mer bet varelar, az jomruhi zavak, azgayin herosi koçman arjanatsats, aznavurutyan, ով տարիների լիյությունը վայելած 28 տարեկանում հեռացավ և նույնիսկ 28 տարեկանում հեռանալով դալարություն թողեց իրենից հետո։ Այդքան կարևոր մարդ է։ Եվ առավել ևս մեզ առավել, գյումրեցիներիս առավել։ Գիտեք թե որքան լայնորեն իր քսակը բացեց և նվիրատվություն կատարեց, որով կառուցվեցին շատ ու շատ շենքեր Գյումրի քաղաքում։ Մեծահարուստների պակաս հայազգը երբեք չի ունեցել, բայց բարերարների պակաս ունեցել է և ունի։ Եվ ցավոք երևի դեռ կունենա։ Ինչպես ինքը Քրքիշքորյանն էլ ասել մի անգամ, կան հարուստներ, և կան փող ունեցող աղքատներ։ Եվ սա ավետարանական սկզբունք է։ Ինքը եկեղեցու ցերու մարդ էր, շատ մոտիկ մարդ չէր եկեղեցու, բայց ապրում էր քրիստոնեական սկզբունքներով, որը նույնն է ասում, ասում է հարուստը նա է, ով տալիս է, ոչ թե հարուստը նա է, ով ունի։ Ունեցողը հարուստ չէ, ունեցողը աղքատ է։ Հարստությունը երևում է այն ժամանակ, երբ տալիս ես, որովհետև ավետարան ասում ավելի լավ է տալը, քան վերցնելը։ Եվ ասվում է, ինչ որ տվեցիր, այն քոնն է, ինչ որ պահեցիր, կորած։ Ավասիկ Քրքիշքորյանը գնաց, և ո՞րն է իրենը, այն ինչ որ տվեց, ոչ թե այն ինչ որ պահեց, այն ինչ որ պահեց, չենք իմանալու ինչ են իրենք, բայց այն ինչ որ տվեց, հավիտենական հիշատակ, հավիտենական օգնություն և հավիտենական ողորմի եղավ իրենք։ Մնում է մեզ մարդել, որ Քրքիշքորյանի ժառանգները իմաստությունը ունենան, խելքը ունենան, բարոյականությունը ունենան, շարունակելու իրենց մեծանում հոր, պապի, թողածավան։ Եվ սա երբ որ ասում է, ցավոք վատ օրինակները քիչ չեն։ Գալուս Գյուրմենդյան է ասում, ուր են Գյուրմենդյանի ժառանգները, ինչ արեցին Գյուրմենդյանի ունեցվածքի հետ։ Մսկեցին, մանտաշով ենք ասում, ուր են մանտաշովի ժառանգները, մսկեցին։ Եվ ասվածն է, որ Քրքիշքորյանի ժառանգները նույն ուղուն չհետև է, այլ լինեն և մնան հարուստ, ինչպես իրենց հայրն է հարուստ, ով հարստացավ տալու, ոչ թե իրեն պահել, ոչ թե շքեղությունների հետևի ձգնելու։ Ինքը շատ համեստ կեցավով ապրող մարդ էր, շատ համեստ, թեև ուներ սեփական ինքնաթիռ, բայց այդ սեփական ինքնաթիռը օգտագործում էր իր գործի համար, ոչ թե մարդկանց զարմացնելու համար։ Եվ իր անձնական կյանքում, անձնական կեցավում վերին աստիճանի համեստ ժուշկալ անձնավորություն էր։ Հայաստանի հարուստները շատ բան ունեն սովորելու այս մարդուն։ Եվ ազգային հերոսի կոչում ստացած անձնավորության նկատմամբ մեր պարտքն է և պարտականությունն է, որ այսօր կատարեցին մարզպետի գլխավորության, քաղաքապետի գլխավորության և ձեր ներկայությունը։
Եմ մնում է մեզ ասել, որ Աստված թող շատ անի այսպիսի մարդկանց մեր ժողովրդից մեջ, տվողներին, նամանավար հայրենիքին տվողներին, հայրենիքի մեջ հիշադակ թողնողներին, ոչ թե աշխարհի այս կամ այն անկյունում, որը վերջիվերջո պիտի մնա օտարի, այլ այստեղ հայրենիքում։ Աստված թող հոգին լուսավորի մեր մեծ բարերարի, մեր ազգային հերոսի, Քրթ Քրթորյանի, ով անմահ հիշատակ թողեց ի մասնավորի այս քաղաքում։ Եվ մենք պիտի միշտ բարի անունով հիշենք իրեն, օղորմի ասելով պիտի հիշենք իրեն, և պիտի չզլանան այդ օղորմի, այլ լիաթոք պիտի ասել, լիաշուրջ պիտի ասել։ Օղորմի Աստված, Աստված հոգին լուսավորի մեր մեծ բարերարի և ազգային հերոսի Քրթ Քրթորյանի։ Օրհնյալ երևույթի շնորհացում մորթույն, երկայն իր խաղաղություն, և դե Հիսուս երիցին ձեզ, Երուսաղեմի սիրտը, ամեն։ Ամեն, ամեն։